Ողջույն սիրելի ընկերներ, այսօր մենք գտնվում ենք Հայաստանի մշակութային մայրաքաղաք Գյումրիում, որտեղ տեղի ունեն Թեքվիկ Գյումրի 2022 միջոցառումը։ Այստեղ հավաքվել են Հայաստանի բոլոր մարզերից երիտասարդներ, գործարարներ, բիզնեսմենով, ովքեր պատրաստ են իրենց գիտելիքը կիսել երիտասարդների և ընդհանրապես մարդկանց հետ։ Եվ իրենց գիտելիքների շնորհիվ երիտասարդները մարզերում ստեղծել նոր բիզնեսներ, նոր ստարտափներ, որոնք կնպաստեն մեր երկրի հզորացմանն ու զարգացմանը։ Հակացի շատ լավ միջոցառում է կազմակերպել, TCF-ը կազմակերպիչներից մեկն է այս միջոցառման, ինչպես կգնահատեք մասնակցությունը ու միջոցառումը արդյոք կայացած է, թե չէ մինչև այս պահից։ Կարծում եմ միանշանակ կայացած է և նույնիսկ աննախադեպ է մարզային համայնքներում նմանօրինակ միջոցառումների կազմակերպման տեսանկյունից, քանի որ այստեղ են գտնվում Հայաստանի տեխնոլոգիական համայնքի ևս բոլոր աստղերը, հա, այսպես ասենք, լավագույն ընկերությունները իրենց ղեկավար կազմերով, լավագույն մասնագետներով, այստեղ գիտելիքի ու փորձի խտությունը այնքան մեծ է այս օրերի ընթացքում, որ մասնակիցները համոզված եմ շատ բան համ սովորում են, համ դեռ հենց սովորեն, քանի որ դեռ կա միջոցառմանը, և շատերի համար հույս ունենք դա կլինի նաև այսպես կյանք փոխող միջոցառում։ Հիմա մենք զրուցենք մարզերի երեխաների մարզերում ՀԿ-ի Սյունիքի մասնաճյուղի համակարգող Ալինա Գևորգյանի հետ, բարև Ալինա ջան։ Ալինա ջան, ինչպես ասաց միջոցառումը ու Սյունիքի համակարգողնեք, ո՞նց եք եկել ու քանի հոգով եք Սյունիքից։ Սյունիքից 8 ունեցներով ենք եկել, բոլոր օրերին Թեքվիկի հնարավորություն եք մասնակցելու, նոր գիտելիքներ, փորձ և նետվորքինգ հավաքելու։ Միջոցառումը շատ լավ անցնում, սա իմ համար նաև մասնագիտական ինչ-որ նոր փոփոխություններ բերող միջոցառում է, որովհետև վերջին սեանսից հետո մարքեթինգի հետ կապված ինչ-որ նոր մտքեր եկան։ Ընդհանուր շատ լավ է, մենք մեր ընկերներին ենք տեսնում, նոր ծրագրեր ենք բերում ու նաև հատկապես դուրս գալիս է պանելային քննարկումների ֆորմատը։ Մտածում ինչ-որ բան, երբ որ Սյունիքում կազմակերպենք, անպայման այս ֆորմատը կկտակործենք։ Ընկերներ, հիմա մենք հարցազրույց կվերցնենք իրական դպրոցի սաներից մեկից, Միխայելից։ Միխայել ջան, ինչ եք ներկայացնում իմ աստեղ, ես ինչ ցուցադրություն եմ միշտ մանրամասնես։ Ես մեր դպրոցի ընդհանուր այս վերջի տարվա կատարած աշխատանքն է, այստեղ կրնակ տեսնիկ այս բրոշուրները, ուրեմն իրանք կներկայացնեն մեր թազա մասնաճյուղը, արդեն մենք քանի որ շատանանք, այդ ընթացքում կրնակ տեսնիկ Իջևանի մասնաճյուղը, Իջևանի մասնաճյուղը կբացվի Ստեփանակերտում արդեն իրական դպրոցի կարտական պլանով, բայց ուրիշ, ասես ասած, ֆաունդերների օգնությամբ ուրիշ մասնաճյուղ կբացվի լինի մեր կարտական պլանով։ Ուրեմն անցած տարվա հավքի մրցույթից մեր ասես հուշ մնացած բաներն են, այս քանի վաղից կարծես այսօր եթե օրվա ընթացքում դուրս է եղել, կնայ տեսնեք երբեք քշեին։ Ինձ համար ամենազարմանալին այն է, որ այս էմուլյանշները երի պատրաստում են իրական դպրոցի երեխեքը։ Հա, ուրեմն նախ սեմ ինչի վարչում ենք սպեսնա բաների հետ գործ ունենք, ուրեմն իրական դպրոցը շատ կարևոր, սպեսնա շատ մեծ մաս ժամանակ տրամադրի իրա երեխեքին, նաև հոգեպես կարդելու, ռազմական առումով կարդելու, իրանց ջանը սպեսնա քայց սարկելու համար վրա։ Այդ ամեն ինչին մենք վերաբերվենք սպես ոմա ռազմամարտական ակումբի հետ, մենք ակենք աշակերտներին 10-օրյա հավաքների, այդ 10-օրյա հավաքների ժամանակ իրանք սորվին, սկսած առաջի օգնությունից, մինչև ալպինիզմ, կրակային պատրաստություններ եւ այլ տարբեր բաներ։ Բարձր իմ անունը Արման է, ապրում քաղաք Երևանում, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, աշխատում եմ Jaguar Land Rover-ի ավտոսրահում որպես վաճառքի մենեջեր։ Սովորել եմ օնլայնի մասին, իմացել եմ ընկերոջիցս, ինձ խորհուրդ տվեց, ասաց որ բավականին լավ ու պրոգմատիկ է, այսպես ասած հարթակա, որտեղ
մարդ հնարավորություն ունի ձեռք բերել նոր մասնագիտություն, նոր հետաքրքիր մասնագիտություն։ Ես այդ ժամանակ փնտրում էի ինչ-որ երկրորդ մասնագիտական հարկ, ինչ-որ գիտելիքներ նմակություն, եւ սովորել օնլայնը եղավ այդ լավ շանսը նոր ուսում ստանալու համար։ Ես համարում եմ, որ սովորել օնլայնի դասավանդման process-ը ավելի հեշտ է կոնկրետ այն մակարդակի մարդկանց համար, ովքեր ընդհանուր գիտելիքներ չունեն այդ ոլորտում, այսինքն իրենք նորեկներ են, այսպես ասած։ Քանի որ ես ինքս հիմա սովորում եմ մեկ այլ հարթակի վրա, սովորում եմ օնլայն դասընթացներ եմ անցնում Իլինոյսի համալսարանում, ուղղակի եթե ես համեմատության կարգով համեմատություն անցկացնեմ, սովորի օնլայնում պրակտիկան ավելի շատ է, որը քեզ կոպիտ ասած օգնում է, որպեսզի դու արդեն ավարտելու ժամանակ ունես պատրաստ кейսեր, որոնք քեզ հետագայում օգնելու են հաճախորդի հետ կոմունիկացիա ստեղծելու համար, այսինքն քեզ ավելի հեշտ այդ ամեն ինչը տրվելու։ Իսկ մնացած հարթակներում ես դա չեմ նկատել։ Թմային ֆորմատի աշխատանքը եւ ուսումը ավելի նպատակահարմար է կոնկրետ ինձ համար ու այն մարդկանց համար, ովքեր պարբերաբար կարիք ունեն ինչ-որ մոտիվացիայի, հա, այսինքն երբ որ թմի մեջ իրար մոտիվացնում եք, երբ որ օգնում եք իրար ինչ-որ անհասկանալի բաներ հաղթահարելու կամ ինչ-որ նոր հետաքրքիր բաներ անելու մեջ, որոշվեց, որ ես պետք է լինեմ թիմի ղեկավարը։ Իրականում մեր թիմի մեջ կոմունիկացիան հիմնված է շատ լավ ընկերական մտնոլորտի վրա, IT ոլորտի զարգանալու հետ մեկտեղ, նաև թվային մարքեթինգն է բավականին մեծ վերել կապում ու տնտեսության, հա, նույն բիզնեսների զարգացման եւ ընդհանուր կոմունիկացիաների մեջ շատ մեծ դեր է խաղում թվային մարքեթինգը, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ կոնկրետ այս հարթակի շրջանակներում շատ մեծ հնարավորություններ ունեն բիզնեսը զարգացնելու։ Կոնկրետ այս գործի մեջ ինքը ցանկացած մարդու համար կարող է դառնալ սիրելի աշխատանք։ Ես համարում եմ, որ դա այդպես է։ Իսկ եթե մարդ ունենա ինտուզիազմ, պատկերացումներ, թե ինչով պետք է ինքը զբաղվի, իսկ այդ պատկերացումները տալիս է սովորի օնլայնին։ Այսինքն մարդ պետք է ունենա ձգտում, սովորի եւ հասնի այդ ամեն ինչին։ Այս պայմանությամբ մենք թիմենք ձևավորել հենց նույն մեր դասընթացների թիմի, հա, շրջանակում եւ աշխատում ենք մեր պրոյեկտի վրա, կոչվում է Right Range պրոյեկտը, եւ այդ պրոյեկտի շրջանակներում մենք թվային մարքեթինգի ծառայություններ ենք մատուցում, այսինքն մենք սովորելու process-ի ժամանակ հասկացանք, որ ինչու չփորձենք, հա, ինչեւ ավարտելը արդեն ունենան կոնկրետ հաճախորդներ, կոնկրետ կոմունիկացիաներ եւ կոնկրետ кейսեր։ Եվ հիմա վստահ կարող եմ ասել, որ հնապաստեց երկու բան վրա, նախ որ ես ունեցա մասնագիտություն մարքեթինգի ոլորտում եւ ունենք սեփական պրոյեկտ, որը զարգացնում։ Իզուր չէ, որ ասում եմ, որ ցանկացած հայ երիտասարդ կարա իրեն ապահովի կոնկրետ ինչ-որ ֆիքսված գումար ամսական աշխատելու համար, եթե ինքը ունի ինչ-որ կրթություն։ Սովորի օնլայնը դա շատ մեծ հնարավորություն է ստանալ այդ կրթությունը եւ աշխատել ներկայիս իրականության մեջ գտնվող, հա, այդ IT ոլորտի աշխատանքը։ Ու պատկերացնում ես ոնց որ երկու հիմնական բան իր մեջ պարունակող միջոցառում է դառել։ Մեկը այդ ոնց որ հաշվետվություն ենք բոլորս իրար տալի, տարին մի անգամ հավաքվում ենք իրար գլուխ ու պատում ենք, թե ով ինչ արեց, ով ուր հասա, ոնց որ տեխնոլոգիական ոլորտը մի հատ հանդիպում անում, միթափ անում, որտեղ իրար հաշվետվություն ենք տալի, էլի ուր գնացինք, ինչ արեցինք, հա, ու փորձով գիտելիքով ենք էլի կիսվում։ Մեկը այդ, երկրորդը իմ աշխին ինքը կրթական հարթակ է դառնում, որովհետև այս 3 օրվա այս ինտենսիվ, ուրեմն խոսակցությունների, այդ workshop-եր, դասընթացներ, pitch-եր, այս ամեն ինչի ընթացքում այնքան մեծ, ուրեմն խտացված գիտելիք է կուտակվում, որ դու ջոկում ես այս 3 տարին 3 օր, ոնց որ ինտենսիվ կրթության մի հատ process-ը անցնում յուրաքանչյուր մասնակից, էլի։ Ինչ ձևով է հազար միտքը մասնակցել այս միջոցառմանը, ինչքան մասնակից ունեք այս պահին, եթե կարող եք ասել, ու ինչ տպավորություններ ունեք միջոցառումից։ Նախ, մոտ 2 օրվա ընթացքում երեխաները, բոլոր մարզերից ունենք հիմա երեխաներ այստեղ, բացի ջավախքից, ջավախքը չկարողացավ գալ, մոտ 130 մարզեր ունենք հիմա այստեղ, ձեր մտքի կողմից, թիմակից ուպես,
Տպավորությունը շատ լավն է, երեխեքն շատ ոգևորված են ու network-ն էլ ընտիր։ Շատ լավ է, իսկ ուսանողի տան անդամները նույնպես մասնակցում են։ Միանշանակ, միանշանակ կան այս։ Շատ լավ, հիմա շատերին միայն հարց է հուզում, քանի որ ուսանողի տունը արդեն քիչ թե շուտ շատ հայտնի է, մարդիկ արդեն հետաքրքրվում են ու շուտով սեպտեմբերն է ընդունելություն է իրենց սպասվելու։ Ինչ կարա ասեք ուսանողի տան մասին, որովհետև հիմա ասենք շատ է խոսում ուսանողի տան մասին։ Ճիշտ է, լավ նշեցիր, ապրես շատ։ Հիմա կակրած մենք ունենք նոր ընդունելություն մինչև սեպտեմբեր, այսինքն ընդունելությունը հայտադիմները կընդունվում են մինչև օգոստոս, օգոստոսից հետո արդեն կընտրվեն այն անդամները, ովքեր որ պետք է բնակվեն ուսանողի տանը։ Ես եկել եմ մեմի շրջանակներում, մեմը ֆինանսավորում է իր կամավորներին, որ իրանք գան այս երեք օրին մասնակցեն տեխնիկին, նոր գիտելիքներով զինվել, ու որ ամենակարևորն է, գիտելիքները պարտադիր, պետք է տանեն հետ իրանց համայնքներ որտեղից որ եկել են, ու այդ գիտելիքները պետք է օգտագործեն յոգոտ իրենց համայնքների զարգացմանը, ու հենց այդ նպատակով ես եմ եկել, ու արդեն հասցրել եմ շատ մարդկանց հետ ծանոթանալ, շատ մարդկանց իմ մասին, մեմի մասին, ու ընդհանուր մեր թիմի մասին պատմեմ, թե մենք ինչեր ենք անում, ու գրացած բապատեմ, բեյջից վրա գրած ամանետ, ներքևում աշնակ, ու տես մեկը տեսավ ասում է ազգանութը աշնակ։ Մանե ջան, ընդհանրապես մեմցիներ ու հզոր երեխեք կան, ոնց ես գնահատում իրանք ակտիվությունը, լավ են մասնակցությունը, իրանք ինչ կտա այս ամեն ինչը իրանց ասես ու արդյունքը լինելու է հետագայում, ասես ես ինչ ես գնահատում։ Քանի որ ընտրությունը եղել է երկու կողմերին, թե մեմինը, թե հզորինը, եղել է ասենք շատ խորը, այսինքն ուսումնասիրվել է իրանք ակտիվությունը եւ համայնքային եւ նախագծերում, ծրագրերում, բաժիններում ներգրավվածությունը, չգիտեմ, մասնաճյուղերում, իսկ հիմա հենց այս այն էներգիաներն ընդտված, ովքեր որ հաստատ մենք վստահ ենք, որ իրանք եկան ստեղ, ինչ որ մի բան փոփոխվելու է, ինչ որ մի փոփոխություն լինելու է, ու այդ ամեն ինչը վստահ են։ Իսկ հզոր մտքից ինչ կարաս ասես։ Հզոր միտքը մի քիչ ավելի լայնն է։ Եթե ուսանողի տունը կոնկրետ տեղ է ու կոնկրետ մարդկանց համեջ է ներառում, հզոր միտքը ասես լայն է, սփռված է ամբողջ Հայաստան, Ջավախք ու Արցախ։ Ու հզոր մտքով ինչեր ենք անում։ Գյուղացեր ենք անում, այնտեղ դասընթացներ ենք անում երեխեքի համար, սեմինարներ ենք անում, այստեղից վեբինարներ ենք անում երեխեքի համար, որովհետև շատ երեխեք չեն կարողանում, դե գիտես, գան Երևան, լսեն, մասնակցեն ուսանողի տան սեմինարներին, դրա համար մենք նաև անում ենք օնլայն, որ կարողանան իրենք լսել ու իրանք էլ ունենան ազգային աճ։ Դասընթացներ ենք անում օնլայն երեխեքի համար, անգլերեն, վեբ դիզայն ենք սովորացնում, գրաֆիկ դիզայն ենք սովորացնում, վերջից նաև SMM-ը սկսեց սովորել։ Շատ լավ։ Ճամփորդող գրքերն ենք անում, եթե լսել եք այդ ծրագրի մասին։ Իհարկե լսել։ Գրքերը ճամփորդում են ամբողջ Հայաստանով մեկ, բայց իմաստը ոչ միայն որ գիրքը ուղարկենք այս մարս, հետո գնա այն մարս, հետո այն մարս, այլ օրինակ ուղարկեցինք ձեր մոտ, դու ինքդ քո ձեռքով մակագրում ես, իրոք ինչ որ բան ես գրում, հետնի մի հատ կոնֆետ ես դնում, ուղարկում ես մյուսին։ Տենց դուք իրար հետ ծանոթանում եք, շփվում եք, այսինքն կապն ենք ստեղծում նաև երեխեքի մեջ մարզից մարզ։ Երբ որ դու միանում ես ցանցերի, քեզ հասանելի են դառնում շատ ռեսուրսներ, տարածական ռեսուրսներ, ժամանակային ռեսուրսներ, ասենք նյութական ռեսուրսներ, մյուսի ավտո, մյուսի շարժը, մյուսի ժամանակը, մյուսի լոկացիան, հա, կփորձեմ օրինակներով ամրապնդել։ Ահա, այս մեսիջը ավելի շատ երիտասարդներին դերահասնելն է վերաբերում, այդքան կարևոր չի որտեղ եք դուք ապրում, ինչքան կարևոր է ինչքան համայնքներում եք դուք գործում, համայնքներում եք դուք ներգրավված, ինչքան կապեր ունեք դուք։ Ահա, տեսեք, հիմա այս լոկացիաների միջև ստեղծվում են ծանոթություններ, ծանոթությունները վերաճում են ընկերությունների, ընկերությունները վերաճում են համագործակցությունների, բիզնես պրոյեկտներ, սոցիալական պրոյեկտներ, ամուսնություններ, դա այն այն որտեղ համագործակցության օրինակ եւ ամենատարբեր բաներ, հա։ Սա դառնում է մեկ մարմին, որտեղ երբ որ հյուսիսային մարզի, ասենք, Ալավերդու մեկի ոտը կոխրճում են, ասենք, Մարտակերտում, մյուսի սիրտը կամ ձերքը, սա մասը շատ ռազմավարական հարցեր ժողովրդյան եւ կապ ունի մեր ազգային անվտանգության հետ։ Այս կապը կարծես թե չի եղել երկար ժամանակ։ Գյումրիում միջոցառումը անցկացել են։ Ինչ ձեւ որոշվեցի, ինչ պայմաններ դրվեցին, որ միջոցառումը սենա։
Ուրեմ, տեխնիկի գլխավոր արժեքներից մեկը համայնքների համաչափ զարգացումն է, հա։ Մենք հատուկ այս միջոցառումները իրականացնում ենք մարզերում, քանի որ Երևանում բավարար չափով նմանատիպ միջոցառումներ իրականացվում է, իսկ մարզերում հիմնականում ուրիշ բնույթի միջոցառումներ են իրականացվում, հա։ Ու այդ պատճառով առաջին տեխնիկը իրականացվեց Արցախում, ու երկրորդը Գյումրիում, ու մյուսներն են լինելու են բոլորը այսպես Երևանից դուրս տարբեր քաղաքներում եւ համայնքներում, եւ իա կոնցեպտը կանում է նրանում, որ մենք ուզում ենք այդ տեղեկատվությունը ուզում ենք վերել մարզեր, ուզում ենք այնպես անել, որ մարզային բնակիչները իրենք մոտիվացվեն, իրենք տեղեկացվեն, իրենք հասկանան, թե այսօր ինչ հնարավորություններ կա, ինչ շուկայական տրենդեր կան, հա, եւ մնան իրենց հայրենի հողում, մնան իրենց քաղաքներում, այնտեղ որտեղ իրենք ապրում են եւ սիրում են ապրել, եւ մնալով այդ համայնքներում օգտվեն միջազգային հնարավորություններից, աշխատեն միջազգային ընկերություններում, կառուցեն միջազգային նախագծեր եւ ընդհանուր առմամբ կունենան հաջող ապագա։ Այսօր երրորդ օրն է Գյումրի Tech Week-ի, նոր-նոր սկսվում է եւ տենց արդեն լավ էմոցիաներով եկել ենք։ Նախորդ երկու օրը շատ ինտենսիվ էր անցնում, բավական հետաքրքիր սպիկերներ էին, ագին նոր բան մեր համար իմացանք եւ կարծում եմ, որ ամենակարևոր բաներից մեկը այս իվենտների ժամանակ, որ շատ հեշտ ու շատ տենց անմիջական ձևով կարելի է network-ը լայնացնել, նոր մարդկանց հետ ծանոթանալ, իսկ նոր ծանոթությունները դա նոր միշտ նոր ինֆորմացիա է, որ դու ստանում ես ու ոնց որ քո պատկերացումները այս աշխարհի մասին մի քիչ լայնացնում ես, եւ հիմա ոնց որ ելնելու առաջին սպիչը Աշոտը Խուտգարյան, այսօր համել դեժամից իմ սպիչն էլ ալնելու, ոնց որ մի քիչ գնանք պատրաստվենք դրան։ Շատ-շատ տարբեր մարդիկ գալիս են, մտնում էին ինձ Հայաստանում, ու ասում էին, որ մենք տեղափոխվել ենք Հայաստան, որովհետեւ նայում էին քո ալիքը ու հասկացել ենք, որ Հայաստանում իրականում շատ ավելի հետաքրքիր է ապրել, քան այնտեղ, որտեղ որ մենք ապրում ենք, ու դա ոնց որ ինձ ինձ շատ-շատ ոգևորում էր, շատ ավելի շատ, քան այդ view-ների քանակը, ու ես համարում էի, որ դա որակն է։ Ու հիմա հաջողության մասին, հա, ոնց է կոնտենտը բերել ինձ այն հաջողության, որ ես ոնց որ ստացել եմ։ Ես արել եմ տարբեր պրոյեկտներ, այդ Թումանյան on-line-ի մասին արդեն ասացի։ Թումանյան on-line-ը չէր կարա լինել, եթե մենք չանեինք այդ կանալը ռուսալեզու հայերի համար, ու դիասպորայի հետ չկարողանայինք խոսայինք այդ կոնտենտի միջոցով, այսինքն մենք տարբեր ռեկլամներ էինք անում, բան էինք անում, բայց ինքը ոնց որ բիզնես տեսանկյունից ոչ մի բան էր, հա, մենք չենք կարող կոնվերսիա ունենալ, որ ինքը իրան կարողանար գոնե պահեր, բայց որովհետև մենք կարում էինք անել կոնտենտ, որը օրգանիկ, ինքը ոնց որ իր բանով այդ մեր թարգետ աուդիենսը, հա, լրիվ նույնն է, այսինքն ռուսալեզու հայերը, ստեղեր հայերեն լեզվի դպրոցը, մենք այդ դպրոցը կարողացավ կայանալ, հիմա ինքը արդեն տես շատ արագ տեմպերով աճում է, ավելի քան 3000 հոգի մարդ հայերեն է սովորել հենց մեր դպրոցի միջոցով։ Դրանից բացի մենք զապուսկ ենք արել ուրիշ պրոյեկտ սովորել on-line, որտեղ որ թվային ընդդուցներ ենք սովորեցնում, մասնավորապես հիմա digital marketing, հա, ոնց ներկայացնել ձեր գաղափարները եւ ձեր պրոյեկտները թվային աշխարհում, եւ բացի դրանից մենք հիմա այդ սովորիր on-line պրոյեկտը անում ենք Հնդկաստանի եւ Եվրոմիության շուկա, այսինքն կանալ ստեղծելով, կոնտենտ ստեղծելով, ինչ որ ճանապարհ անցնելով, շատ ուրիշ պրոյեկտներ, որոնք որ իրանք այտենց սոցիալական բիզնեսի կամ ուղղակի բիզնեսի տեսանկյունից չեն կարա կայանային առանց այդ ֆունդամենտը ունենալու, որ մենք ունեցանք YouTube ալիքի միջոցով, ոնց որ չէր լինի, հա, այսինքն դա ոնց որ իմ ճանապարհն էր։ Իրականում մի քանի հատ ուրիշ օրինակ էլ կա, ցանկացած մարդու համար, ցանկացած մարդը կարա հասնի ավելի մեծ հաջողության, եթե ինքը ճիշտ ձևի ներկայացնի իրան թվային աշխարհում։
Ես քեզ ինչ փոփոխություններ կբերի, նոր փոփոխություններ սա Գյումրին։ Լսի, դե այդ դույն փոփոխությունները հանուն որի գործում ենք, այսինքն այդ պրոգրեսիվ զարգացման հարցն է, շատ կարևոր է, որ ամեն նմանատիպ միջոցառման արդյունքում եւս մի քանի հոգի հասկանան, որ լավագույն ապագան մեր հայրենիքում նստած միջազգային շուկայի համար պրոդուկտներ ու ծառայություններ ստեղծելն է։